Կորնիձորի գրեթե ամենքից տեսանելի են Ադրբեջանի ջնոտ սարերը։ Գյուղը Սյունիքի մարզում ամենաերկար սահմանն ունի դեռևս Թշնամի հարևան երկրի հետ՝ 18 կիլոմետր։ 11-րդ դասարանցի այս տղայի կարծիքով ադրբեջանցիներն ամեն պահի կարող են մտնել գյուղ, համարյա հայրենակցի պես։ Ամենաերկար սահման ունենք մենք, 18 կիլոմետր է, 18 կիլոմետր այն կողմ ադրբեջանցիներն են։ Այստեղից որ նայեք գերիզմանից այն կողմ մի 100 մետրի վրա է Թշնամին գտնվում։ Վտանգ զգում եք։ Իհարկե։ Ամեն պահի կարող ադրբեջանցիները մտնեն, չգիտեմ, ձորերով կամ թեկուզ ճանապարհով գան, դե իրենք հատուկ հայկական հագուստ են հագնում, կարող են մտնել, չգիտեմ, երեխաների բան սպանել։ Կորնիձորի հետ ծանոթանալիս հասկանում ես, որ գյուղում պաշտպանելու շատ բան չկա։ Նույնիսկ աղետի գոտուց մնացած այս սահմանապահ ուղեկալն է մատնում, որ պաշտպանելու մասին մտածելիս նախկին լրջությունը չկա, թեպետ ագնապները միայն ավելացել են։ Մարդիկ ստեղ անվտանգ չեն կարող ապրել, միշտ գիշերը չեն կարող հանգիստ քնել, դրանց ազգն էլ այնպիսի ազգա, որ ներխուժման վտանգ են զգում, վստահելու չի։ Եղել է 90-ական թվականների, ներխուժել են մեր գյուղը, մի ընտանիք վերացրել ընդհանուր, ահա որ դրանց վստահելու չի ամեն դեպքում։ Մեկ այնչքան էլ որ ասեն, հա լավ հարաբերությունները, թուրքը մնում է թուրք։ Հերոսներին խորհրդանշող այս արձանի ետևում ավերակներ են։ Գյուղացիները չեն նկատում նույնիսկ գյուղի հենց կենտրոնում կուտակված այս աղբը։ Ասենք նրանք այնքան էլ սիրտ չունեն աղբից բողոքելու։ Գյուղապետն ասում է, որ պատերազմից հետո գյուղում շատ բան է փոխվել։ Պատերազմից առաջ կորնիձորցիները մեծ վարկեր էին վերցրել, գնել էին բազմաթիվ անասուններ, որոնց արածացնում են այլևս կորցրած տարածներում։ Իսկ այս տարի գյուղն այլևս արոտավայր չի ունենա։ Պատերազմից հետո շատ բան է փոխվել։ Գյուղացիները ահագին վարկ են վերցրել, անասուններ են առել, թանգնով, այն ժամանակ ահավոր թանկեր։ Մի քանի որ արդեն թուրքերը ասել են, ստեղ սահմանը կբացել են։ Վերջի տնից մի 400 մետր թուրքի պոստն է։ Ստիպված էժան գնով, երակի էժան գնով, քարակի էժան գնով այդ անասունները վաճառեցին, որ էլ արոտ չկա, չեն կարապահել։ Արոտավայրերի բացակայությունը Կորնիձորի միակ խնդիրը չէ։ Գյուղն ունի վարելահողեր, որոնք մշակել չի կարող, դրանք նույնպես սահմանի բերանին են։ Վարելահողեր ունենք, բայց էդ էլ ավտանգավոր արդեն։ Կարող աշխատելուց կպածա խփեն մեկին, մի գյուղացու վնաստան։ Ադրբեջանցի սահմանապահին այստեղ դեռ վստահել չեն կարող, նրանից սպասում են ամեն ինչ։ Գյուղում վճռականություն կա մնալու, բայց պատճառ չկա, նույնիսկ բավարար քանակի մարդ չկա սահմանը հսկելու։ Չորս կողմը սահմանը արդեն այդքան մարդ չէ երեքում, որ պոստի կանգնեն, ճիշտ է, բանակից եկել են զինվորներ կան, բայց քիչ են, հեռու են դրել են, քան որ կրակոցներ կա։ Չէ, տենց համարյա կրակոցներ չկա, կրակոցներ չկա, բայց դա ամեն դեպքում վտանգավոր այլ ես պահին կրակոց չկա, որովհետև թիկունքները դատարկ կա, մարդ չունեն, իրանք հլա չեն բերել, լցրել։ Գյուղապետ Արա Պետրոսյանը սպասում է, որ այս տարի գյուղից մեծ արտագաղթ կլինի։ Գուցե միայն համավարակի արդյունքում փակ մնացած սահմանների պատճառով արտագաղթը ուշանա, բայց մնալու բոլոր փաստարկները սնանկացել են։ Կորնիձորցի երեխան իր առջև արդեն զգում է ադրբեջանցու շունչը։ Փոքրիկ Լիլիանի երազանքները չեն փոխվել, նա ուզում է բժիշկ դառնալ։ Ինչ ես ուզում դառնալ։ Բժշկուհի։ Բժշկուհի։ Թոմաս բժշկական համալսարան Երևանում։ Այո։ Հետո հետ գաս Կորնիձորում բժշկուհի աշխատես։ Դե չգիտեմ։ Հիմա այս փոքրիկը չգիտի, կուզի է օգտակար լինել գյուղին։ Մյուսների երազանքներին նույնպես գյուղի զարթոնքը չի ուրվագծվում։ Մարիան ուզում է դառնալ դերասանուհի, Սիլվին ծրագրավորող։ Հիմա այս փոքրիկ աղջկա երազանքն է մարտական՝ դառնալ դիպուկահար։ Աչքը հակառակորդի կողմը պայելուց ազատ ժամերին կզբաղվի ավելի խաղաղ մի բանով։ Ինչ ես ուզում դառնալ։ Սնայպերիստ։ Սնայպեր դիպուկահար։ Հա։ Բայց փորձել ես այդ։ Չէ։ Տեսել ես ինչ զենքով պետք է կարակես։ SVD։ Հա, տեսել եմ։ Որտեղ պետք է գնաս սովորել։ Չեմ գիտեմ։ Սպասում եմ։ Պետք է գնամ ռազմական։ Ռազմական ինչի՞։ Ռազմական Սարգսյանի համար ռազմական համալսար։ Հա։ Որ դառնա դիպուկահար։ Դրանից բացի ուրիշ բաներ եմ ուզում դառնամ, մանկական տեսուչ։
Մանկական տեսուչ։ Առայժմ Լիլիթը չի կարող բացատրել, թե ինչու հենց մանկական տեսուչ։ Նրա դասընկերը պատերազմի և անորոշ ապագայի բոլոր տագնապները փակում է մի դասական մաղթանքով։ Դու ասա, դու ինչ փոխանցես։ Թող լավն են, հորս սարեն։ Ու մեկ էլ զգույշ։ Հա։